Բարեկամներ, ինչպես գիտեք, կորոնավիրուսի համավարակով պայմանավորված Հայաստանում արտակարգ դրություն հայտարարության միջապես հետո արտակարգ իրավիճակների նախարար Ֆելիքս Սուլակյանի հրամանով նախարարության կազմում ստեղծվեց օպերատիվ շտաբ, նպատակ ունենալով առավել արդյունավետ դարձնել նախարարության կառուցվածքային եւ տարածքային ստորաբաժանումների աշխատանքը, ավելի սերտացնել փոխգործակցությունը պետական այլ կառույցների, այլ գերատեսչությունների, տեղական ինքնակառավարման մարմինների, հասարակական կազմակերպությունների հետ կատարված աշխատանքը եւ գործողությունները կներկայացնի եւ ձեր հարցերին սիրով կպատասխանի արտակարգ իրավիճակների նախարարի տեղակալ օպերատիվ շտաբի պետ Արմեն Հարությունյանը։ Խնդրեմ, պարոն Հարություն։ Շնորհակալություն, հարգելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, ինչպես տեղյակ եք, կորոնավիրուսի դեմ պայքարը շարունակվում է։ Նախ կցանկանայի սկզբից ներկայացնել բոլոր այն աշխատանքները, որոնք կատարվել են արտակարգ իրավիճակների նախարարության կողմից մինչ այս պահը, հետագայում, եթե կառաջանան հարցեր, սիրով կպատասխանեմ նաև հարցերին։ Հաշվետու ժամանակահատվածում արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության ճգնաժամային կառավարման ազգային կենտրոն ստացվել է 1107 ահազանգ կորոնավիրուսով պայմանավորված, որոնցից 609 կորոնավիրուսի վարակի վերաբերյալ, քաղաքացիների բարձր ջերմության առկայության վերաբերյալ 498 զանգ։ Հոգեբանական աջակցություն է մինչև այս պահը ցուցաբերվել 411 քաղաքացու, իդեպ պետք է նշեմ նաև կապված արտակարգ դրության իրավական ռեժիմի սահմանման եւ ինքնամեկուսացման հետ նախորդ անգամ եւս հիշեցրել էինք, այս անգամ հարկ եմ համարում եւս հիշեցնել, որ արտակարգ իրավիճակների նախարարության հոգեբանական ծառայությունը անցել է հեռավար ծառայության եւ մեր քաղաքացիները, որոնք ունեն հոգեբանական աջակցության կարիք, կարող են զանգարել 911 եւ անգամ տեսակապի միջոցով ստանալ հոգեբանական աջակցություն։ Սա շատ կարևոր է, հիշեք 911 հեռախոսահամարը ցանկացած դեպքում եւ մեր հոգեբանները ձեզ աջակցություն կցուցաբերեն։ Շտապօգնության ֆելդշերական բրիգադները կատարել են 32 երթ հաշվետու ժամանակահատվածում, տեղափոխվել է 101 կոնտակտավոր եւ 7 հիվանդ։ Ընդհանուր առմամբ արտակարգ իրավիճակների նախարարության տրանսպորտային միջոցներով, ավտոբուսներով, միկրոավտոբուսներով հաշվետու ժամանակահատվածում տեղափոխվել է 855 կոնտակտավոր, որոնցից 28-ը տեղափոխվել են 3 Նորաշեն համայնքից։ Բացի այդ, ինչպես նշել եմ նաև նախորդ անգամ, արտակարգ իրավիճակների նախարարությունը սերտորեն համագործակցում է պետական այլ գերատեսչությունների հետ։ Մենք 24-ժամյա կապի մեջ ենք առողջապահության նախարարության եւ Հայաստանի Հանրապետության ոստիկանության հետ։ Պետք է նշեմ, որ արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության 130 փրկարար այս պահին համատեղ շրջիկ ծառայություն են իրականացնում ոստիկանության հետ, յուրաքանչյուր մարզից 10-ական ծառայող, իսկ Երևանում եւ Սյունիքի մարզում 20-ական փրկարար ծառայող։ Բացի այդ, արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության 25 ծառայակից գործուղվել են կառավարություն թեժ գծի տեղեկատվական կենտրոնի աշխատանքներին մասնակցելու համար, որոնք ծառայում են հերթափոխով։ Արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության բուժ վարչության 14 ծառայողներ գործուղվել են առողջապահության նախարարության թեժ գծի աշխատանքներին մասնակցելու համար։ Աշխատանքները շարունակվում են, ինչպես նշել եմ նաև նախորդ հանդիպման ժամանակ, ողջ հանրապետությունում արտակարգ իրավիճակների նախարարության կողմից իրականացվում են վարակազերծման աշխատանքներ հանրային տարածքներում, բացառությամբ կանգառների, քանի որ երթուղային տրանսպորտի սահմանափակում ունենք։ Մինչ այս պահը կատարվել է 7376 վարակազերծման աշխատանքներ։ Ցավոք սրտի
պետք է նշեմ, որ վարակվածներ ունենք նաև մեր համակարգում, իսկ մեր համակարգում վարակի տարածման վտանգները էլ ավելի մեծ են, քանզի մենք ունենք զորքի վերաբաշխման խնդիր եւ այս պահին մենք արդեն պլանավորում ենք աշխատանքը, թե ինչպես պետք է վերաբաշխել ուժերը վարակի տարածման եւ նաեւ այլ արտակարգ դեպքերի քանակի մեծացմանը զուգահեռ։ Ի զարմանս ինձ պետք է նշեմ նաեւ, որ ի տարբերություն նախորդ տարվա մենք ունենք անգամ արտակարգ դեպքերի թվի աճ 190 արտակարգ դեպքով առաջին եռամսյակների համեմատությամբ 2019 թվականի առաջին եռամսյակի եւ 2020 թվականների եռամսյակների համեմատությամբ ունենք 190 դեպքի ավելացում։ 2020 թվականի առաջին եռամսյակում արդեն ունենք 3621 արտակարգ դեպք։ Պետք է ավելացնեմ նաև, որ ակտիվ աշխատում ենք բոլոր կառույցների հետ, այդ թվում միջազգային կառույցների հետ, հարկ եմ համարում նաև նշել, որ ՄԱԿ-ի զարգացման ծրագրի հետ համատեղ օրերս իրականացրել ենք մարզային համայնքների, մասնավորապես մարզային համայնքների մեր բնակիչների, տարեցների, ովքեր չունեն խնամող եւ ովքեր ունեն խնդիրներ, ծանրոցների բաժանման աշխատանքները այս պայդրությամբ արդեն ավարտվել են, մեր տարեցներին տրվել են համապատասխան ծանրոցներ, առաջին անհրաժեշտության սնունդ եւ անհատական պաշտպանիչ միջոցներ։ Այս պահին այսքանը երևի, եթե հարցեր կան, սիրով կպատասխանեմ։ Հանրային հեռուստաընկերության լրագրող Հայկ Նավասարդյան, այն աշխատակցի մոտ, որ հաստատվել էր կորոնավիրուսային հիվանդություն, արդյոք այդ դեպքից հետո նրա հետ հնարավոր շփում ունեցած ու մեկուսացած աշխատակիցների մոտ նոր դեպք կամ դեպքեր են գրանցվել։ Դեպքերը մեկը չեն, պետք է նշեմ, որ մինչ այս պահը արտակարգ իրավիճակների նախարարության ողջ համակարգում մենք ունեցել ենք վարակվածների 5 դեպք, որից 3-ը այս պահին գտնվում են բուժման ընթացքում, 2-ը ապաքինվել են արդեն, բոլոր վարակվածների հետ կոնտակտավոր ծառայակիցները այս պահին գտնվում են մեկուսացման մեջ, մենք ունենք 42 մեկուսացված, պատահական չէր, որ իմ ներածական խոսքում նշեցի, որ մեզ մոտ վարակի տարածման խնդիրները ավելի ցցուն են, քանզի վարակի փաստով մենք չենք, այսինքն աշխատանքը չի ավարտվում, վարակվածների բուժման եւ կոնտակտավորների մեկուսացմանը զուգահեռ պետք է կարողանանք նաեւ աշխատանքները ճիշտ կազմակերպել, որպեսզի մեր հայրենակիցներին մատուցվող ծառայությունները մատուցվեն ըստ արժանվուն։ Սլակ ԵՄ-ից Իրակ Օհանյանը հարցնում է. Արդյոք արտակարգ դրության ռեժիմի անցնելուց հետո նախարարությունը վերազինվել է նոր տեխնիկական միջոցներով։ Այո, նախորդ հանդիպման ժամանակ եւս նշել եմ, արտակարգ իրավիճակների նախարարությունում տեխնիկական վերազինման գործընթացը անընդհատ գործընթաց է եւ մասնավոր եւ տեղական եւ միջազգային կազմակերպությունների հետ ակտիվ համագործակցության արդյունքում տեխնիկական վերազինման գործընթացը արտակարգ իրավիճակների նախարարությունում չի դադարում, հաշվետու ժամանակահատվածում միջազգային կառույցների հետ USAID կազմակերպության հետ ակտիվ համագործակցության արդյունքում արտակարգ իրավիճակների նախարարությունը
ստացել է 300 նոր համակարգիչ աշխատանքների օպերատիվությունը ապահովելու համար, բացի այդ ստացել ենք նաև 175 վարակազերծման սարք։ Շատ լավ։ Պարոն Հովհաննիսյան, ալտերնատիվ AM-ից հարցեր են ուղարկել։ Արտակարգ դրության ժամանակ սահմանված միջոցառումներին մասնակցելուց առաջ ԱԻ աշխատակիցները հատուկ բուժում իմաստում են, թե ոչ։ Արդյոք նախատեսում է հավելյալ արձակել ԱԻ-ային աշխատակիցներին, ովքեր այս ընթացքում արտակարգ ռեժիմով են աշխատում։ Այս ընթացքում շատացել են արդյոք քաղաքացիների կողմից նախարարությունում ստացվող զանգերը, ինչ բնույթի են դրանք։ Խնդրեմ։ Ջերմաչափման եւ բուժզնման հետ կապված պետք է ասեմ, այո, բուժզնման անցկացման գործընթացը մեր ուշադրության կենտրոնում է արտակարգ իրավիճակների նախարարության համակարգի, ողջ համակարգի բոլոր այն աշխատակիցները, ում աշխատանքները հնարավոր չէ կազմակերպել հեռավար, ովքեր չեն գտնվում ռիսկային գոտում եւ գալիս են աշխատանքի, օրական 3 անգամ անցնում են բուժզննում, կատարվում է ջերմաչափման եւ բուժզնման աշխատանքներ, մենք ունենք նաեւ հերթապահբժիշկ, ստուգվում են նաեւ անցակետերում, նույն աշխատանքը կատարվում է նաեւ մարզային վարչություններում։ Հավելավճարների հետ կապված պետք է նախ շնորհակալություն հայտնեմ հարցը բարձրացնելու համար, նախարարի հանձնարարությամբ եւ նախարարի հրամանով բոլոր այն աշխատակիցները, ովքեր կորոնավիրուսի դեմ պայքարում հատկապես ցուցաբերել են նախաձեռնողականություն, կատարել են իրենց գործառույթներից ավելի գործառույթներ, ովքեր երբեմն ծառայել են առանց հանգստի, պարգևատրվում են անխտիր։ Մենք արդեն ունենք պարգևատրվածներ բուժվարչության ծառայողներից եւ թիկունքի նյութատեխնիկական ապահովման վարչության ծառայություններից առաջիկայում կունենանք եւս պարգևատրողներ։ Զանգերի հետ կապված ինչպես արդեն նշեցի, 2019 եւ 2020 թվականների առաջին եռամսյակների համեմատությունը ցույց է տալիս, որ կորոնավիրուսի դեմ պայքարը արտակարգ իրավիճակների նախարարության կողմից կատարվում է ամենօրյա կամ գործառույթային աշխատանքներին կամ ծառայությանը զուգահեռ, այսինքն մենք ունենք ոչ թե դեպքերի նվազում, այլ ունենք արտակարգ դեպքերի ավելացում 2019 թվականի համեմատությամբ առաջին եռամսյակում 2020 թվականի ունեցել ենք 190 դեպքով ավելի արտակարգ դեպքեր։ Բացի այդ, պետք է հաշվի առնենք նաև, որ գտնվում ենք կոպիտ, եթե ասեմ, հրդեհային սեզոնում եւ պետք է մեր քաղաքացիներին խնդրանքով դիմենք, կոչով դիմենք, որպեսզի բոլորը պահպանեն հրդեհային անվտանգության կանոնները, զգոն լինեն եւ կանգնեն պետության կողքին, կանգնեն արտակարգ իրավիճակների նախարարության եւ բոլոր մնացած կառույցների կողքին։ Շնորհակալություն։ Տարածքների վարակազերծումների հետ կապված մենք անյուզայեմից Մարաքաղաքի որ հատվածների ախտանման աշխատանքներն են ձեր տիրույթում եւ ովքեր պետք է զբաղվեն բազմաբնակարան շենքերի ախտահանումներով, եթե փաստացի իմ բնակության վայրում արտակարգ դրության ամբողջ ընթացքում մեկ անգամ է ախտահանվել, հասցեն չի նշվում։ Իսկ մեր կենտրոնական տարածքներում առաջին 2 օրերից հետո առհասարակ չենք հանդիպել ոչ այդ գործընթացին, ոչ էլ դրա հետքերին, բացի զուտ այդ պահին այդ համազգեստով նկարվող ու անմիջապես հեռացողներից։ Շնորհակալություն հարցի համար, լավ կլիներ իհարկե, որ լրատվականը նաև հասցե նշեր, ինչպես իմ ներածական խոսքում ասեցի, մինչ այս պահը կատարվել է արտակարգ իրավիճակների նախարարության կողմից 7376 վարակազերծման աշխատանք,
արտակարգ իրավիճակների նախարարությունը չի զլանում կատարել որևէ աշխատանք։ Նախարարի հրամանով մենք որևէ կառույցի, որևէ կազմակերպության, որևէ հարցում չենք մերժում։ Այս հարցը ուղղակի մեր նախարարությունում չի քննարկվում։ Մեզ դիմում են եւ բանկեր, եւ վարկային կազմակերպություններ, եւ պետական կառույցներ, եւ մենք հավուր պատշաճի իրականացնում ենք վարակազերծման աշխատանքները։ Արտակարգ իրավիճակների նախարարությունը շենքերի շքամուտքերի վարակազերծման աշխատանքներ չի կատարում, բայց եթե համայնքները, որի պատասխանատվության ներքո է գտնվում տվյալ շենքի կամ տարածքի վարակազերծման աշխատանքը, չի հասցնում կամ չի կարողանում կամ ներուժը չի հերիքում, կոնկրետ դեպքերով կարող են դիմել մեզ եւ մենք կաջակցենք սիրով։ Բայց խնդրում եմ նորից ֆիքսենք, արտակարգ իրավիճակների նախարարությունը վարակազերծման աշխատանքները կատարում է հանրային տարածքներում, շուկաներ, բանկեր, բանկոմատներ, սուպերմարկետներ եւ այլն։ Եթե կոնկրետ դեպքերով կա հարց, որևէ խնդիր չեմ տեսնում։ Եթե համայնքը չի հասցնում, ներուժը չի հերիքում, ինչպես արդեն դուք նշեցիք, մեր նախարարությունում նախարարի հրամանով գործում է օպերատիվ շտաբը։ Դիմում են օպերատիվ շտաբին, շատ կարճ ժամանակահատվածում կազմակերպում ենք բոլոր հարցերը։ Կարող են խնդրել լրատվականին, հավանաբար դիմումատուին կիմանանող է, թող հասցեն ճշգրտեն, մենք կստուգենք եղել է այդտեղ վարակազերծում թե ոչ, եթե չէ, ապա անպայման նախարարությունը հավանաբար կօժանդակի եւ այդ գործառույթը կիրականացնի։ Այլ հարցեր առցանց չեն ուղարկել, շնորհակալություն հայտնենք բերենք կնդիրներին։ Քանի որ հարցեր այլևս չկան, սիրելի հայրենակիցներ, խնդրում եւ հորդորում եմ բոլորիդ, հետևեք բարետատան եւ առողջապահության նախարարության բոլոր ցուցումներին։ Շատ կարևոր է, երբ որ ձեզանից յուրաքանչյուրը գիտակցի իր դերը կորոնավիրուսի դեմ պայքարում։ Շնորհակալություն բոլորիդ, համբերություն բոլորիս։